Դուք Նիկոլ Փաշինյանի հետ քաղաքական ճանապարհ եք անցել բավականին երկար, մինչև 18 թվականը, հա, եթե չեմ սխալվում։ Թերևս մեզնից մյուսներիցս շատ ավելի լավ կճանաչեք նրան։ Հիմա ուզում եմ հասկանալ, դուք ոնց եք հասկանում, ինչու հրաժարական չի տալիս եւ կտա արդյոք հրաժարական։ Երեք նախագահը հորդորեց արդեն հանրապետության, այսօր արդեն երկրորդ անգամ Վազգեն Մանուկյանը էքս-վարչապետ հորդորեց եւ սխեմա առաջարկեց, ինչպես եւ հանրապետության նախագահը։ Արտախորհրդարանական եւ խորհրդարանական ընդդիմության մասին էլ չեմ ասում։ Հիմա ինչու չի տալիս հրաժարական եւ կտա արդյոք։ Ուրեմն մենք միասին ճանապարհ անցել են 2007-8 թվականներին եւ մեր վերջին առնչությունը եղել է, այսպես շատ իրավիճակային 18 թվականի իրադարձությունների ժամանակ, որից հետո մեր միջև կապը խզվել է եւ կարելի ասել այլևս որևիցե առնչություն չի եղել իր ցանկությամբ, իր նախաձեռնությամբ։ Ես անդրադառնալով ստեղծված իրավիճակին եւ հորդորներին եւ հրաժարական տալու, ով ուզում է հորդորի իրեն, ուզում է Վազգեն Մանուկյանը 3 անգամ, նախագահ Սարգսյանը 4 անգամ, մինչեւ իր պատկերացրած բոլոր սցենարները իրեն հարմար կամ իր համար նվազագույն ինչ որ գոնե երաշխիքներ ստանա ինչ-ինչ ուժային կենտրոններից, մինչև այդ հարցը չլուծի, նա պատրաստ է ցանկացած արկածախնդրության եւ սահմանից վերադարձող տղաների շատ բան չիմանալով, հա, այդ տղաների կո սահմանից վերադարձող տղաներին հրապարակում հավաքել եւ հանրահավաք անելը իմ հիշատակած տրամաբանության մեջ է մտնում։ Եվ ես ուզում եմ այժմ հեռուստախցիկներին նայելով ուղիղ Նիկոլին, Փաշինյան Նիկոլին, իմ երեկվա հանրահավաքային ելույթի տրամաբանությամբ ասել, որ դադարեցրու ազգը պառակտել եւ մանիպուլացնելով մարդկանց անել միմյանց դեմ, եւ որքան էլ որ մարդիկ շոկի մեջ են, չեն կողմնորոշվում, վերապահումներ ունեն այս կամ այն քաղաքական ուժերի, այս կամ այն անհատի հանդեպ, միևնույնն է, Նիկոլ Փաշինյան, քո օրերը հաշված են, կարելի ասել, եւ որևիցե պարագայում իշխանություն երկարաձգելու մասին դու չպետք է մտածես։ Ես կարծում եմ առաջիկա օրերի ընթացքում որոշակի վերադասավորումներ կլինեն, եւ այդ ամենը սերտորեն աղերսվում է նրա կողմից ստորագրված փաստաթղթի հետ, օրինակ աշխարհակաղակական որոշակի ինչ-որ պրոցեսներ կամ փաստաթղթի հետ կապված Միացյալ Նահանգների եւ Ֆրանսիայի կողմից փաստաթղթի վերծանում են, կարծես թե պահանջում, եւ ռուսական կողմը այս երկարաձգված 10 օրվա ընթացքում կարծես թե պետք է մինչեւ ամսի 25-ը բոլոր հարցերը կարգավորի եւ անվտանգության երաշխիքները սկսեն ռուսական խաղապահների գործել։ Այդ ամենի պրոցեսին համընթաց, կարծում եմ, ակնհայտ կդառնա Փաշինյանի հետագա ճակատագիրը, բայց հատուկ ուզում եմ ընդգծել, թե Փաշինյանի ճակատագիրը եւ թե ժամանակավոր երկիրը կարգի բերող վարչապետի տեխնատությունը առաջիկայում պետք է հաստատապես քննարկվի մեր ժողովրդի հետ, մեր ներքաղաքական տիրույթում, եւ պետք է լինի համախմբում այն մտքի շուրջ, որ այս պահին որևիցե մեկի անձը այդքան էական չէ, որտեղ ով էլ որ լինի, ընդամենը փորձելու է հետ պատերազմյան այս հետևանքները վերացնել, երկիրը հանդարտեցնել եւ տանել արտահերթ պարլամենտական ընտրությունների։ Այն օրակարգ, կարծես թե, որևիցե ժամանակավոր վարչապետ չի ունենալու։ Ամեն օր օրվա ամենակարևորից առանց արհեստական հավելումների։ Սա խոսքի իրավունքն է, ես Շավարժ Գևորգյանն եմ, եթե ուզում եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, հղումը էկրանին է։